ինքնուսուցումը թմոյում շարունակական ընթացք է կրում։ Ինչի չեմ կամաց։ Ինքնուսուցումը թմոյի կրթական ծրագրի հիմքերից մեկն է։ Այն տեղի ունենում այստեղ կրթական հարթակում։ Դու գալիս ես կենտրոն, զբաղեցնում ես քո տեղը ցանկացած հարթակում, քանի որ քո թմոյի էջի կարող ես մտնել ցանկացած համակարգչից, օգտագործելով քո լոգինը եւ գաղտնաբառը։ Ինքնուսուցման միջոցով թմոյի ուսանողները ծանոթանում են այն 14 ոլորտներին, որոնք իրենց են ներկայացնում թմոյան վարժանքների միջոցով։ Առաջի 10 փուլը կատարելուց հետո դու անցնում ես երկրորդ փուլ, որտեղ ինքնուրույն ընտրում ես այն 6 ոլորտները, որոնցում դու կհմտանաս։ Մեր խելացի ծրագիրը թմոշավիղ է։ Մեր ընտրությունների հիման վրա ստեղծում է մեր ուղին, որով դու պետք է շարժվես հաղթահարելով կրթական ծրագիրը։ Այս վարժանքները նաև նախապայման են դասընթաց մտնելու համար։ Ուշացնում ես վարժանքները հետաձգում են դասընթացը։ Ինքնուսուցումը թմոյում շարունակական ընթացք է կրում։ Այն սովորեցնում է սովորել, ապագայում կիրառել եւ ֆիլտրել ինֆորմացիան։ Այստեղ մենք աշխատում ենք մարզիչների հետ, որոնք մեզ օգնում են կոորդինացվել համակարգին։ Գիտեմ, անկապ խոսացիք ինչ որ անկապ բաներ, ես էլ չի դեմ։ Այ ես հացն տալի, չէ։ Սենց ո՞նց է։